Հարցում կեցեք եւ աղոթ գրեք, որպեսզի փորձության մեջ չմտնենք։ Օքին օժարը այս մինը դկար։ Մատթեոս Սարդարանի 26-41-րդ համարն է մեր պատվիրանը։ Մերացյալ սերդողության մեջ արդյուն գենալ պարը սերդեցինք և դեսանք, թե ինչը սել է։ Արդյուն գենալ սել է հսկել լադիկա մարնավոր, լադիկա պարյական կամ հոգեկան հարցագումներու կամ վտակներու, որոնք մեր շուրջը կսպարնան։ Եվ քերեցիկ պարմը եպրայերենի մեջ, որ նույն պարը գներգացն է, արդյուն գենալսին շամար պարներ, որ կպացադրե խովիդներու կադարած քործը, որ այն ժամանակին գտագարանի մեջ խովիդները, եպ որ հողություն գնեին, իրենց ոչխարներու շուրջին չգնեին, պուշե ծանգապատ գտնեին, որպեսի ոչխարներուն վնաս չի հասներ։ Եվ իպր հավադացյալներ, եպ որ Հիսուս մեզի գսե, թե արդյուն եցեք և աղոտ գրեք, Հիսուսի մտքի մեջ այս մեկ ուներ, որով լեր վերջը գնեսնենք ուր գսե Հիսուս, ես եմ թուրը, և թուր պարը, որ տեր հոնել ու կործած է, այս ոչխարներու ծանգապատին համար է, որ ասին թե պացություն գլա, և հովիվը այդ պացության մեջ գպարգերի գունաբեն, որպեսի մեկ անդերին չգնան ասնին, որ վնաս հասցներ ոչխարներում։ Արդեն ծանգապատը գար և հովիվն անցուրը գլար, որպեսի մեկը վնաս չի ասցներ։ Ուրեմն հովիվը այդ ձևով գհսկեր ոչխարներում վրա, ինքը այդ ծանգապատին, պուշե ծանգապատին ծուրը ըլլալով։ Եվ անցանք հինգ դագրանի մեջ օրինակիմը, ուր անցմը հոպանունով այս քործը գկատարեր իր զավակներում վրա հսկելով։ Ինչ ասինք, ասինք թե ամեն անգամ, որ իր զավակները դոնակատարությունը կամ հրախճանք ունենային, հաջորդ օր ինչ կներ հոպը, ողջագեզ գմադրցաներ իրամեն մեկ զավակներում թիվովը, որով էր գսել, թե չլատ է սխալին աստուծո թեմպամը կործեն, և այդպեսով իրենց կհավակեր և զոր մանցաներ աստուծո, որ իրենց մեղկերը ներգեին։ Եվ ասիկ ագրծություն է, թե հոպ կպաշտպաներ, գթիդեր, արդյուն գվենար, գհսկեր իր զավակներում վրա, որ իր զավակները սադանային կամ թշնամիին ցերկը չինային։ Եվ այս քործին համար սադանան ալ վերջ տեսանք, թե իրապես խոստովանի և կքանքադի աստուծո, թե գսե հոպի ձարային շուրջը ցանկ կգսե, որ ես չեմ գնա ներս մտել։ Եվ Աստված, երբ որ այդ ցանկը վերցուց, այն ադեն սադանան գրծավ մտնել և հոպի վնաս տալ։ Այդ ցանկ ու դերեն հարաճեգա հոպի արդյուն գենալ և հսկելեն, որ իր ընտանիքին շուրջ այդ ցանկը ինքը դրավ իր աղոթներովը։ Եվ վերջավորության անցանք Հիսուսի Գեթսեմանի մեջ ըրած աղոթքին, և քանի անգամներ, ինչպես այս պատվիրանն էլ այնտեղ են գուկա, երեք անգամներ Հիսուսի աշակերտներուն ասաց, արդյուն գեցեք, աղոթ գրեք, բայց աշակերտները գնացան։ Բայց ինքը Հիսուս արդյուն մնաց այդ ժամանակը, և գարտացին մեկ նախատասություն այդ բոլոր ժամանակի մեջ, որ Հիսուս գարդայվեր։ Ով հայրին, եթե կուգամ կդեր, այս կավատը ինձ մեր անցուր։ Եվ սինքը մեկ ժամ վերջ եգամ գսեր, և դեսա, որ կնացած եմ։ Մեկ ժամ միակ այդ պարը սելը հիչ մը տարորինակ է, բայց կգարձենք և կգարձենք, թե Հիսուս նուր գեցավ այն դերը, աստուծո արջեր գտարջվեց է, չարճարվեցավ, դարաբանք կաշեց նեղության մեջ, այն ժամանակ լուր գենալով, ով միջամտեց, հեշտան եգավ գսել զինքը զորացուց։ Եվ ասիկա Ռոմայցից են դեսանք, թե Սուրբ Հոգին, երբ որ մենք աստուծո արջեր արդյուն գենանք և հսկենք, աղոտքի մեջ մտնենք, Սուրբ Հոգին գուկա մեր չքիցածը, այն բանը, որ մենք պետք ունինք մեզի գծությունը, և մեր դեղը բարեխոսություն գնե աստուծո արջեր
եւ գտանի այն ինչ որ պետք է որ մենք աղոթենք Աստուծո։ Եվ այսօր պիտի խոսենք եւ տեսնենք թե ինչ կա այս արդյունք գնալու մեջ, ինչ բաներ պետք է մեկը գնե։ Հիսուսի օրինակին գրնանք ենթադրել թե առաջին բանը որ մեկը պետք է գնե, երբ որ արդյունքը գնա աղոտ գնելու, դսկելու, պետք է դրոճը առջև լուր գնա։ Երբ որ դրոճը առջև լուր գնանք, սուպոքին մեզի պետք է ղազները մեր մտերում մեջ կպերեն։ Եվ լրջորեն պետք է մենք այդ նյութերուն համար աղոթենք։ Եվ որ մենք արդյունք գնանք և գսկենք, մենք հոգևոր պատերազմի մեջ կմտնենք։ Գիշեր անցանակամ խոսեցանք և ասենք, ինչ դժվարություն կա, երբ որ աղոթքի կմտնենք։ Միտքերի սուրգետա կծրվի գաման քուլերիս կուկա։ Ուրեմն, այս բանը սատանային գործիքն է։ Եվ պատերազմ կա աղոթքի գնալու մեջ։ Պատերազմի մենք կգայնենք, երբ որ արդյունք գնանք և աղոթք գնանք։ Որտեղ արդյունք գնալ իդնին արդեն պատերազմ է։ Եվ Պողոս Առաքյալը Եփեսացիի մեջը կսեր դրոշմով զորավոր է, Եփեսացիի 6:10-ը։ Այլ ասկել է եղբայրներս, զորացեք դրոշմով ուանոն զորության կարողությունով։ Այո, զորացեք դրոշմով և անոր զորության կարողությունովը, որովհետև մենք մեր ուժերով չենք գրնար այս պայքարը հաղթել, այս պայքարի մեջ հաղթական դուրս չենք գրնար ելել։ Կշարնագե Պողոս Առաքյալը և գսե կբացատրե թե ինչպես կարելի է գործնականորեն արդյուն գնալ և աղոթել։ Եթե Սացիս 6:11 ինչ կսե։ Ձեր վրա հագեք Աստուծո սպառազինությունը, որպեսզի կարող Ալլահ սատանային հնարքներում դեմ տանե։ Այո, Աստուծո սպառազինությունը պետք ունի, եթե մենք արդյունք պիտի գնանք և աղոթք գնենք Աստուծո զորությունովը։ Որովհետև մենք երբ որ արդյունք կփորձենք գնալ աղոթքի համար, երես-երեսի կուքանք սատանային պետություններուն և իշխանություններուն հետ, որոնք մեր վրա կարձակեն։ Ինչու համար այս բանը կկատարվի, կխորի, որ պատերազմը կսկսի, երբ որ աղոթքի գնանք։ Որովհետև աղոթքը, երբ որ Աստուծո ասնի, ինչ կլա, Աստված կպատասխանի, եթե իր կամքով կաղոթենք։ Եվ անցյալ անգամ ինչ ասին, մենք շատ անգամ Աստուծո կամքը չենք գիտել, բայց երբ որ արդյունք եւ սկաս կգենանք աղոթքի, ով մեզի կօգնե, որ Աստուծո կամքը մենք Աստուծո բանենք, հասցնենք Սուրբ Օգին մեզի փարերը կուտա կամ մեր չարտասանած փարերը Աստուծո կասնե, որ Աստված իր կամքը կատարե։ Եվ Աստուծո կամքը փարի է ամենուս համար։ Եվ Աստված շիդակտանը գնե։ Եվ սատանան բիդի չար դոնե կամ չի ծկե ծերքեր ինչ որ կա բիդի ընե, որպեսի մեր աղոտքը Աստուծո չի ասնի։ Այս է պայքարը։ Արդյունք գնալ աղոտք գնելու մեջը դժվարություն այս է, որ սատանան պատերազմի վրա նիսկու կա, երբ որ մենք կփորձենք արդյունք գնալ և աղոտք գնել։ Անոր համար ասինք անցալական, Պետրոս Առաքյալ, եթե արդյունք գնալ աղոտք գնել, ըներ բիդի փորձության մեջ պիտի չինար վերջավորության, պիտի չուրանար Հիսուսը, բայց ինչ չրավ, երբ որ Հիսուսը սավ արդյուն եցեք աղոտ գրեն, ինքը քնացավ։ Սպայ եմ, որ Պետրոս տասսորվեցավ անգելեր, չմիս անգամին արդյուն եցավ և աղոտ գրավ, գգարտան երկրություններ են գասկնանք, որ հասկցած էր այդ ճշմարությունը։ Եվ իմա շատ կարևոր է, որ մենք այս ճշմարությունը հասկնանք, որ մենք չարին իշխանություններում թեմ պատերազմներում կմովվինք, երբ որ արդյունք գնանք և աղոթք գնենք։ Սուրբգիրքի մեջը մեզի բացատրություններ կան, թե այս իշխանությունները ամեն մեկը աշխարհագրական իրավասություններ ունի, և ամեն մեկ իշխանություն գիշկ է շրջաններու վրա, և մենք այս եկեղեցի մեջը, որ հիմա նստած ենք, այս եկեղեցի վրա իշխանություններ կան, որ կհսկեն, որ կուզեն պայքարին, պատերազմին մեր հետը։ Եվ մենք չենք գնալ հաղթական դուրս ելնել, եթե արդյունք չմնանք
եւ աղոտ չնենք։ Ինչ կսեր Եփեսացի 6:12 Վասնզի մեր բաժարազմը արյունի ու մարմինի հետ չէ, հավա իշխանություններու ու բերություններու հետ եւ այս խավար աշխարհին իշխաններուն հետ երկնավորներու մեջ եղող չար ոգիներուն հետ։ Այո, չար ոգիներու հետ եւ մասի մեզի մեջ չէ փախցնեն, որովհետեւ ամբոր մեր մեջն է ավելի զորավոր է քան թե ամբոր աշխարհի մեջ է։ Միակ թե փանալին պետք է ձեռքերից ունենանք, անալի չէ փանալին արդյուն գնալ եւ աղոտ գնել։ Թանիելի պատմությունը գիշեք բոլորը։ Թանիել եւ որասնությունը խնդրանքրավ Քաֆրիել Ռեշտագը հրկվեցավ որպես իրեն պատասխան բերե։ Բայց ինչ պատահեցավ Թանիել 11:13-ի մեջ, որը երբ այն բազմությունը արջև իր սիրտը բիլի քարցրացներ ու քյուրավորներ բիլի գործանե բայց բիլի չուրժովնա կանզի հյուստիսի կակավորու բիլի թարնա ու նախորդեն ավելի բազմություն որդկի բիլի հանե ու մեկ կանի դարիեր մեծ զորքեր ու մեծ պատրաստությունով անշուշտ բիլի կա։ Հոստեր գսեր, Հիսուսի թակավորը Պարսկաստանի վրա իշխանը, անգլերեն prince գսեր, գիտեք ով է այս իշխանը, որը մասին խոսի, այն շրջանի սատանային իշխանության քունտին մեծն է, որ պայքարի պատերազմի է լավ, որ Աստծո պատասխանը Թանիելի չհասնի։ Եվ ինչ պատահեցավ անգլերենը, Թանիել 10:12-13 Եվ ինձ Հիսուսը մի վախնար, ով Դանիել, կանզի այն առաջին օրենի վեր, որ քու սիրտը դվի հասկանալու և քո աստծու առջև քու անձ խոնարհեցնելու, քու խոսքերդ լսվեցան ու ես քու խոսքերուդ համար եկա։ Բայց բացից թագավորության իշխանը 21 օր իմ երեսից դեմ գեցավ, սակայն այն Միքայել առաջին իշխաններէ մեկը ինձ օգնության եկավ, և ես ոն բացից թագավորներուն քով մնացի։ Հոստերը Քաֆրիել Ռեշտագն է, որ Թանիելի կխոսի, բարսից իշխանը, այսինքն սատանային իշխանության իշխանը, որ այդ շրջանի պատասխանատուն է, արգելք եղավ գսել, որպեսզի Քաֆրիել Ռեշտագը քեզի պատասխանը չգնա հասցնել, այսինքն գրիլ եղավ օդի մեջ, պատերազմ եղավ, և ես եկա որպեսզի քեզի պատգամը բերեմ, որ քու առաքելությունդ կատարես և գործը վերջացնես։ Կտեսնեք ինչ բաներ կպատահի, մենք չենք տեսնել, մենք մեր աչքերով չենք տեսնել, բայց այս օդի մեջի իշխանները ինչ արգելքներ կհանդիսանա, կբերեն մեր առջև, որպեսզի Աստծո կամքը այս աշխարհի վրա չկատարվի։ Մենք չենք կնար մեր զորությունով կամ թե մեր հայրները սելով այս օդի իշխաններուն հաղթել։ Մարդիկ կգածեն, որ խաղալիք ազգա, խաղալիք չէ, մենք պատերազմ և պայքար ունենք։ Եվ ուրիշ տեղ մնալ Հութա ինի մեջը ինչ կգատանք, հոստեր դեսնենք ուրիշ պայքարմը։ Հութա ինի մեջը Միքայել Ռեշտագաբեդը գսե, երբ սատանային թեմ քնելով Մովսեսին մարմին համար գվիճեր, չհամարձակեցավ հայրենության թատաբարդություն բերել առօր վրա, հապա ասավ դերը հանդիմանե քեզ։ Գիշեք Մովսես, երբ որ մերավ, մեկ չգիտեցավ ուր մարմինը ուր թաղվեցավ։ Եվ տեսնեք, թե այնտեղ նույնիսկ պատերազմ եղած էր։ Հոստերը Միքայել Ռեշտագաբեդը գսեր, սատանային վրա հայրենության թատաբարդությունը չի բերավ, այսինքն թատաբարդություն այն է, որ ինչ է սատանային թատաբարդությունը, սժող դիերքա, պիտի վերջնական վերջանա, թե ժամանակը չէր ասած, բայց ինչ լավ գսեր, համարը շատ լավ ուշադրություն ենք, անոր ինչ լավ, իրեն սավ դերը հանդիմանե քեզ, դերը հանդիմանե քեզ, իմաս հանդիմանե քարը, հայրենի մեջ քիչ թեթև է, անգլերենի մեջ ավելի զորավոր է, որ գսեր,
Հակլերենի մեջը ռեբյուկ կսեն, ռեբյուկ բառը կգործածի։ Այն բանը գուտա որ, երբ որ գհանդիմանե գսաստե, այսինքն դերն կգերցնե, դերն չի շարժի այլևս։ Ինչպես մենք բզդիկներուն կսենք դերը կգեցիր, եւ Աստված այդպես կնե կգավես սատանային, եւ եթե Աստված հանդիմանե սատանային, կամ ռեբյուկնե, կամ սաստե, սատանան այլևս անդերը չի գնա շարժի։ Ուրեմն, ասիկա մեզի լավ փամը կսորվեցնե, թե ինչ պետի ավոտենք մենք, երբ որ գտեսնենք այս վտանգները մեր շուրջը, երբ որ արդյունք ու գենանք ավոտ գնենք, Սուրբ Հոգին մեզի գծությունը մեր շուրջը սպառնալիքները, մենք ինչ պետք է ավոտենք։ Մենք գալ պետք է Միքայել հրեշտակին պես, հրեշտակապետին պես, պետք է ասենք, ով Աստված թուն հանդիմանե սատանային, թուն գաբե սատանային, թուն սատանային դերը գեցուր Հիսուս Քրիստոսի անունով, սաստե սատանային Հիսուս Քրիստոսի անունով, եւ չմոռնանք Հիսուս Քրիստոսի անունով, որովհետեւ հիշեք կոսկարակի լոցի մեջ ինչ շվադայցավ, երբ որ մարդիկ սկսան բիզնես ստարցնել աստուծո կորձը, սկսան չար ոգիներ հանել, սատանան սավ բողոսի գճաշնամ, անոց գճաշնամ, դու գողեր գսամ եւ որանին ասեցամ, քանի որ աստուծո Հիսուսի անունով չէր որ գնեին, իրենց չանքերով, իրենց ուժերով կփորձեին սատանային թեմ գրվիլ, սատանան դարձավ իրենց վրա արձագեցավ եւ իրենց մեջ մտավ։ Ուրեմն զսկուշը լանք այս մեկը, ամեն բան Հիսուս Քրիստոսի անունով։ Արդյուն գնալ եւ ավոթելու նպատակակետը այն է, որ թիմակրեն սատանային չար ժամանակներու մեջ, երբ որ սատանան կփորձե մեր վրա հարցնել, հարցագին։ Եվ եթե Սաթիս 6:13-ի մեջ նայցեք ինչ կգարտանք, ինչ կսե Պողոս Արաքյալ։ Ասոր համար ձեր վրա արեք աստուծո սպառազինությունը, որպեսի կարող Ալլահ չարության օրը ձեն տնե։ Այո, չարության օրը ձեն տնե, վերջին թարգմանության մեջ թիմատրել գսե, թիմատրել, թիմատրել սատանային չարության օրը։ Եվ անգեր վերջը կշտարնակի Պողոս Արաքյալը եւ մեզի գսե ինչ զրա պետք է հակտի, ինչ պետք է մենք այս սաղավարդը հիշեք ադոր ցանգը, ադոր վրա ենք անցնի։ Եվ վերջավորության գգարթանք Պողոս Արաքյալ ինչ կսե 6:18-19-ի մեջ, Եփեսացիս։ Ուրեմն ամեն աղոտքով ու խնդրվածքով ամեն ադել աղոտ գրեք հոգիով, ու այս բանին վրա հսկեցեք կադարյալ անադեմությամբ ու աղաչանքով բոլոր սուրբերու համար, ինձի համարա, որպեսի ինձի խոսք տրվի, որ բերանս բանամ համարձակությամբ ավետարանի խորհուրդ հայտնելուց։ Ոնդեր շատ կարևոր բաներ կան, ինչ կարծեմ պետք է տայսակ կունենք այս համարը քիչ մը։ Մենք երկու պատ վրա ենացինք կրտնենք։ Մեկ անգամ ես կարտանք, ուղացեք պեր։ Ամեն աղոտքով ու խնդրվածքով ամեն ադել աղոտ գրեք հոգիով։ Այո, աղոտքով, խնդրվածքով, հոգիով, հետո շարնակենք։ Ու այս բանին վրա հսկեցեք կադարյալ հարադեմությամբ ու աղաչանքով։ Հսկեցեք, հսկեցեք, միան հսկեցեք, մեկ անգամ, գրեթե մորցեք։ Կադարյալ հարադեմությամբ, կադարյալ հարադեմությամբ, աղաչանքով, աղաչանքով, բոլոր սուրբերուն համար, բոլորի համար, բոլորի համար, մեր համար, բոլորի համար։ Եթե Պողոս Արաքյալ մեր ոչնչանակ ինձի համանալ գսե, այո, ավելի կստագացնեն, եթե Պողոս Արաքյալն պետք ունի այս աղոտքին, որ մարդիկ հսկեն, աղոթեն իրեն համար, մենք որ դկարներ ենք աշճապ, որ չապ պետք ունի, որ մեր եղբայրները, քույրերը մեզի համար հսկեն, աղոթեն, աղաչեն բերոջը, որ սատանային հարձակումներեն հեռու մնանք, կամ ազատենք, եթե մեջնենք, որ չապ պետք ունինք արդյուն գնալ եւ աղոթենք։ Հիմա ասենք մի քանի գետերու վրա են, թե ինչ բաներու համար պետք է արդյուն գնանք եւ աղոթենք։ Առաջին քործ կարակելոց 20-29-30 Ֆրանսիկ դերտի ինձ ասել ես երկրը,
սերմի չաբիշտավով կայրեն իմտեն, որով իմի չխնայեն հոնի, ես սերմի առայս իսի մարդիկ կիրիել են, որով սուս կայրեն իրխոսին, աշագերները իրեն սերել են կաշտումանը։ Բողո սարակալը առաջին տարու եգերցի մեջը կմար կարոյանը սելով թե ինչ պիտի բադահի, եվ մենք այսօր ամեն դեղ գտեսնենք այս մեկը, մեկը քիչ մար աստուծոգը մոտենա, եվ ինչ կբադահի, հապշտագով քայլը, դու կա եվ միտքը գխլեն, որպեսի աստուծո ավելի չմոտենա։ Եվ առաջին բանը, որ պետք է մենք որուն համար արդյունք ենք եվ աղոտ կնենք, անալ հապշտագով քայլերուն համար է, ավելի շտագը մեր եղբայրներուն համար, նոր փրկվողներուն համար, որ հապշտագով քայլեր իրենց չհապշտագեն, իրենց հապակեն, շատ կարևոր մեկ է, աստուծո աշակերտները չհապշտագեն։ Երկրորդ բանը, առաջին Կորինթացի 6:13, ազուն գեցեք հավաքի մեջ, հաստատ գեցեք, ջիլ եղեք, զորացեք։ Արդյուն գեցեք, հիմա աստեղը հավաքին հետ կմիացն է, արդյուն գենալ պարը, ուրեմն սել է թե բետ ունինք, ավոր արդյուն գենալ և աղոտ գրել, որպեսի հավաքի մեջին չլանք, հաստատվինք և զորանանք, որով է դետ խարխուլ հավատկը, խարխուլ հավատացիալ մեջտեղ դերը։ Պետ ունինք, որ հավատքի մեջ զորանանք, ադոր համար պետք է արդյունք ենանք և աղոտ կնենք, ամեն ուս համար է ասիկա, ոչ թե միան նորա բաշխարով մի համար, այդ պոլոր հավատացիալներում, մեծ են մինչեր դզվի։ Երորդը, Կողոսացիս 4:2-3, շարին աղոտքի եդվե եղեք, անոր մեջ արդյուն մնալով կհությամ, աղոտ գրեք նաև մեզի համար, որպեսի Աստված խոսքին թուրը պանա մեզի Քրիստոսի խորհուրդը խոսելու, որու համար գամբազ ալ։ Հոս որուն համար արդյուն պետք է գնանք և աղոտ գնենք, մեզի գսեր և հատկապես այստեղ խոսի առաջնորդներուն համար։ Շատ կարևոր է, որտեղ առաջնորդները, որչապ կորալ զորավորը լան, շատ թյուրկյամ գրնան սատանային ձուղա գինալ, և սատանան գրնան բաժանումներ և սխալ ուղություններ, ռու առաջնորդել առաջնորդները և եգերցիները կանտել, ուրեմն այստեղը բողոսարակյալ դուքր է առաջնորդներուն համար, պետք է արդյունք ենանք և աղոտ գնենք, որպեսի եգերցին առաջնորդները հաստատ գնա աստուծո կամքի մեջը։ Չորորդ, առաջին Թեսալոնիկեցի 5:6, ուրեմն չքնանանք, ինչպես ուրիշ է, հավա արդյուն ու սկաստ կերանք։ Արդյուն և սկաստ, լրջամիտ ըլլալ, պետք է աղոթենք, որ լրջամիտ ըլլալ, արդյուն և սկաստ, արդյուն գեցեք, աղոտ գրեք, արդյուն և սկաստ, սկաստությունը մեզի գծությունը թե արդյուն ենք, ուրեմն այս շատ կարևոր է աղոթել, լրջամիտ ըլլալ, serious minded, որով է դեմ շատ անգամ մենք թեթևի կարնենք պանել, բայց ինչպես տեսանք այսօր, մենք պայդերազմի մեջ ենք ամենատեղ, լուրջ պետք է ելանք այս հոգևոր պաներու պանքը։ Եվ վերջինը, Պայքիչունով անում 3:3, Ինչի մասին խոսի աստեղ, ինչ պանի համար պետք է արդյուն մնանք և աղոտեք, արդյունին է դիչ պանգուկա, արդնություն, պետք է միշտ, այո, ապաշխարդյուն և արդյուն գսեք, երկուք միասին տերեք, կլա արդնություն, պետք է արդյուն ենանք և աղոտ կնենք արդնության համար։ Կայի դարանին անգամը պետք ունի կարդության։ Մենք, ամեն դարին։ Ամեն որ արդունալի։ Ամեն ամեն, առադել պետք ունիք այս արդունության։ Արդուն և սկաս տլալ ավոթելու արդունության համար։ Այս մեկը նալ շատ կարևոր է։ Ինչ համար դժվար է արդուն գնալ և հսկել։ Երբ որ մենք խոնարինք աստուծո առջև, խլուխնից խոնարինք կամ ձունգի կամ խոնարինք,
Մենք բան մգա, որ արդուն գենալու մեջ տարտեր է, հաղոտել է, եթե մն կխորինք է, եթե որ արդուն գենանք և այս աղոտ կնենք այս պատվիրանը բիկատարել, պետք է շարնակապար խոսակությունը շարնակենք աստուծո հետ, պետք է դեր մերի պամերս է, արդուն գենալ և աղոտ կնելը, ստեղ չէ, որ մինչև էրջ լեզու բիրիտապենք աստուծո, որ 30 բարգյանը, որ որոշած ենք աղոտել, աղոտենք, արդուն գենալու մեջ, իչ առաջին շեշտեցի գետնը, որ արդուն գենալու մեջ լուր գենալ կա, լուր գենալ կա, որով է դեպ, երբ որ լուր կգենանք, աստուծո արջև կծկենք, որ աստված սկսի խոսին մեզի, իր հոգիով, այս մասը շատեր չեն ասկնար, եթե ստայլ, որ եթե մեկ մեզի չսե, մենք ալդունին պանը բիդնենք, աստուծո ինչ կաներեց սրդերս մեջպիտ տապենք ելենք, բայց գիշեք է, ասկե քանի ամիսներ առաջ խոսեցան, Ջորջ Միլլերի օրինակը գիշեք ինչ ասին, ինքնա գաղոթեր առաջ, հետո սուրբիրքը գարտար, երբ որ փոխեց իր ձևը, առաջ սուրբիրքը գարտացել ու աղոթեց, դեսավ, որ դերը առաջնորդեց իրեն, գարաջնորդեր իրեն շիդակ պաներուն համար աղոթելու և այն օրվա բետքին համացայն աղոթելու։ Եվ այս կբադայի, երբ որ դերոջ արջև լուր կգնանք, դերը մեր մտկերում մեջ կբերե այն պաները, որ այդ օր բետք ունինք ամենց համար աղոթելու։ Ասիկա փորձեցեք և կտեսնեք, միտքը մենք գուկա, որ միտքը չեր անցներ, որ տունանոր համար աղոթեիր, եթե կուցանգը աղոթեիր, նույն ծանգամը որ պիտի վերեն բար միջնեիր և վերջանար, հայց եվ որ լուր գնեն աստուծո արջև, կսպասես, որ դերը խոսի կեզի, դերը կեզի նյութեր բուդա, պայման չէ, որ անցերը լա, գրնա լա, որ դերը կեզի համար, կու հոգեգանիտ համար նյութեր հանե, որ ադոնց համար այդ օրը պետք է աղոթես, որը դեր փորձությունը քուշուրջը կտարնակը, իշեք ինչը սի արդուգենալ ինչ է, հսկել վտամքի մը վրա, որ մեր շուրջը կտարնան։ Եվ Սուրբ Հոգին մեզի գուդա, աստուծո Հոգին մեզի գխոսի և գարաշնորդե այն պաներում, այն պետքերում վրայով, որ մենք այդ օրը պետքի դունենանք և մեզի ադոնց վրա աղոթել գուդա, համպարպար խոսկերով աստուծո արջև նույնիս մեզի համար բարեխոսություն գրեն։ Եվ այս է, որ արդուն գենալ և աղոտ գնելը մեզի գնել։ Դժվարություն այն է, որ մենք ուզենք խոսիլ աստուծով միան, մենք չեն գնել։ Եվ երբ որ միան կխոսինք, շատ թյուրին գլավ, այդ շիտակ դերը չեն գերտար, որդև արդուն գենալու մասը մորձակ, միան գաղոթենք։ Եվ որ արդուն գենանք, շիտակ ուղությունը գարնենք աղոթելու, երկուքը միասին գերտար։ Եվ սատանան և իր խումբերը գթողան, երբ որ արդար հավատացյալները լրջորեն և չերմերանդ երբով աստուծո արջև արդուն աղոտ կնեն։ Ադոր համար է, որ պայքար գա, սատանան գիտի չծկե, որ մենք այդ վիճակին ասնիք, աստուծո կամքը գիտնալ և աստուծո կամք աղոտեք, որովհետև այն պանը, որ գսե, իմ կամքի սանումատ կաղոտեք, ինչ վիլլա, իր պադասխամբին։ Եվ սատանան չուզեր, որ այդ կետին ասնի։ Ադոր համար ամեն չանք կիրի տապե, որ մեզի արգիլ է արդուն գնալ և աղոտ կնել։ Հոպի իրածը արդյոք աստեցիկ էր, արդուն գեցամ և սկեց իր զավակներ վրա, աստեցիկ էր, իրեն այո, ոչ թե միան աստեցիկ էր, որովհետև գիտենք, աստեցիկը լալի գիտենք, որովհետև ասինք տես սատանան աստուծո կանկատեցավ իր ըրածին համար, հոպի ըրածին համար, որովհետև իր շուրջը ցանկապատ կար, որ չէր գնար հոպին մոտենալ, հատկե գիտենք, որ աստեցիկ էր այդ կերպով, հստակ է, որ աստված կպաշտպաներ հոպի զավակները, և երբ որ հոպի զավակները իրենց խնջույքները կունենային, իրենց քույրերը կգանչեին, ձվակները գսե իրենց քույրերը կգանչեին և գխմեին։ Մենք պանստակ չէ, կամ մեզի այնպես գծվից է, իրենց հայրը չեին գանչեր այդ խրջուկները, որովհետև հայրը վերջը կգանչեր իրենց, չս էր, որ մենք պան, որ ինքը ներգա գլար, եղբայները գսե քույրերում գանչեին և խրջուկներ գնեին։
Թերևս իրենց այդ խնջիկներու մեջ սխալ բաները կգադարեին։ Ադոր համար Հոբը մտահոգված էր, թե իր զավակները Աստուծո հետ իրենց հարաբերության մեջ սխալ ուղղություն կդանարնեն այս հավակույտներուն կամ խնջիկներուն պատճառով։ Երբ որ Աստված ցանկավատը վերցուց Հոբի ընտանիքին շրջեն, կգարթանք, որ Սատանան սպանեց Հոբի ամեն զավակներն, դասը զավակներն էր, դասնալը սպանեց, իր ոչխարները, իր արճարները, իր առողջությունը, բոլորն էլ գործընծուց։ Եվ իր ընկերները եկան, որ իրեն իբր թե մխիթարեն, բայց Ադոր տերը փոխանակ մխիթարելու իրեն անպաստանեցին, որ ցունգեղավոր ես, ասանք ես, անանգ ես։ Եվ ինչ իրավ Հոբը իր բարեկամներն համար էլ ահոգեց Աստուծո, չներվեցավ անոնց հրացին։ Եվ երբ որ այդ մեկը ըրավ, արցունգեցավ և աղոտ գրավ իր բարեկամներուն համար, Աստված իրեն բժշկեց, Աստված իրեն եկավ և իրեն այդ վիճակեն ազատեց։ Եվ Աստված տվավ Հոբի ամեն ինչ, որ գործընծուցած էր, ամեն ինչ գտնաբադիգը ստացավ։ Եվ իրեն 7 որդիներ տվավ և 3 տեղեցիկ աղջիկներ տվավ կսեն։ Մենք բան, որ զավակները գտնաբադիգ չեղան, որովհետև իրականության մեջ զավակներն էլ գտնաբադիգ են, հակառակ որ մերան այդ զավակները և ինքացին Հոբը և ինքի մեջ անոնք էլ գտնաբադիգ ունեցավ, դասատ բրկած էր, դասատ ևս ունեցավ, անալ գտնաբադիգ եղավ։ Եվ այս է, որ կտեսնենք, թե Աստված իրապես կգադարե ինչ որ կխոստանա, և Հոբի արդյունքենալ և աղոտ կնելը իր ընտանիքին համար, տեսնենք, թե Աստեցի էր, և Ադոր վերջավորությունը մեզ իր կհստակ կնե, թե իրապես այս մեկը շիտակ է, շիտակ ծերն է, շիտակ փանն է և կաշխատի։ Ուզեմ վերջացնել Մուդիին խոսքերը մեկուներ, առաջ արգլենով իր գարտամետով իր փորձեմ հայերեն թարգմանել, նայցեք ինչպես է Մուդին։ Fervency in prayer by the power of the Holy Spirit is a good preservative against thoughts rushing in. Flies never settle on a boiling pot. Շատ ավարեն, հայերենով փորձեմ։ Չերմերան թորեն աղոթելը սուպոքի զորությամ, լավ ապահովական միջոց մնե, պրիզերվիթյուր գիտեք չէ, ինչ է, ճաշեր մեջ կտնեմ, որ չխորնի կամ չավրումի չէ, աղը հայրատոն սնեքն է, ապահովական միջոց մնե, որ խորուրներ հերմտկերում է չիքան, եպ որ մենք Աստուծո առջև արդում գրիանանք և աղոտ կպործեր գնեն։ Եվ վերջավորդյանը գսետ է, ճանջերը չեն կար երացող կացային վրա։ Եթե մենք գերանք աղոտքով, ճանջերը չեն կար։ Այդ խորուրդները, որ միշտ մեզի ուրիշ տեղեր կտանի, որ ուզենք արդյուն գնալ և աղոտ կնել, մեր վրա չեն կար, որովհետև տակ ենք, գրագով ենք, գայլին, երանք, հոգիով, երբ որ երանք, այլևս ճանջերը չեն կար մեզի պատերը մելու։ Տեր օրհնե։ Ամեն։ Ամենս։